Ամուսնությունից ամիսներ հետո պարզել է, որ կինը տրանսգենդեր է, պատմությունը մեծ հնչեղություն է ստացել։ Տղամարդ գնի կայել է, էլի։ Սրանց հարսանիքի առաջի գիշերը իտոգում տնկացող չի էլ է։ Չէ, վերջնական խարաբ է լավ ես երգիրը։ Են մարսը երբ են սարքում բացում, արա տեղափոխվենք ընդե։ Ակնիկ, ինչ ես ուրախացի, ինչ այլ է կնիկ։ Հլ հանգստացի խես ուրախացը։ Եյա, աղպերը տրեխայա ունեցի, ա։ Հորքուր ես դարը։ Ես խի ուրախանը, մարա, որ հորքուրի մարդ եմ դարը։ Վերջետ մոզին երեխա ունեցավ, էլ է։ Բանուն ինչ են դրե։ Ծաղիկ, լավ էլ է է։ Չէ, ինչ մեծ նշել կնիկ, դու խարապ չես էլ է արա։ Սպասիլը գլխներից տնանք ինչ է գալ է արա, ինչ նշել։ Բան արա էդ, ժուրնալիստ տոլիկը քաշի դիվանի մոտ դի, տենց արևոններով դեսերտի մոտ հավաքվեք։ Ոնց բաժակ չունենք, ինչ այլ է մեր տան բաժակներին։ Հա խմած վաղ մի հատ ջարդեմ, լավ, լավ երկու հատ, լավ երեք հատ կնիկ, Արեգոն էլ է ջարդել, խառու ջարդել ենք։ Չէ կնիկ, չեմ կարա գամ խանութ տանեմ, կարող գիտես տան տաքսիստ եմ ես։ Սպասիլ երկու փշուրի կոպեկ աշխատենք։ Ամոթով չես մնալ, ռուխսատուր մերիկոյին։ Այդ ինչ երկար է ստանում հեռախոսը չջոգ, իար այդ որդ է ապրում։ Այդ ինչ երկար ես վեգալում հեռախոսը, մերիկո ծաներ, ա, լսիլ է, ենվաղդ որ նահուշնի կարար, ոնց աղար։ Հեռախոսով մտար անի պլյուսը քաշեցիր, հետո, հետո մտար ուր, օնլայն մոլ, ատե բաժակ մաժակ կա, բա, ա, պտի մտնես AP Store, ահա, Սպասքի բաժին, ուն դեի ծաղնես, դե բջամ, վսյո, դու հետ քարտից հետ վճարում արա մերիկո, հետո տատից կուզես, մենը կաբրանքի փողը կվեգալես, աղջի տատուցըդ, առակում իրանց մոտ մուվթայա, դե հետի կազմակերպի բալես, մորդ տրամը բարցր պայ, աներ ձակս ունեցավ, դրանց քոքը չի կդրվում, էլ կվայմի կզանգի կզանգի չէ, զանգողը չեմ։ Մի քանի օր առաջ քաղաքապետարանի դեմը կայնած կովրիկներս եմ թափ տալի, բան մեկ է տնամ մեկը, բազա, տես հենդո ապեր։ Ֆրոմ տնամ քաղաքի պետնա, Հայկը Մարության։ Ասի ազատ ազատ եմ, ախպեր ասի, բայց դու միշտ ավտոբուսով չես երթևեկում, քեզ հետ տնում ենք, ավտոբուսի մեջ ենք տնում։ Յանիխի բդի չասեի, ախպեր, դու խստեղը հերնում ես տեղը, լեզվիս տակը ոսկով չկա, սաղջիլա։ Ասելուս վրա ձեղները ջեբը ժպտում է։ Բա թե ազատես գնանք մեի մանդարի շուկազում նոր տարվա առևտուրան եմ ընդեինը թարմը, բան։ Դե ասի եթե ընդեինը թարմը է թանք, ըստի։ Տենց ռադիոյով ռուբլու կուրսը լսելով էթում ենք, բան ասում եմ, բա Հայկո աղբեղ ես գործից խփում, բա ոնց եմ խփում հենդու ապեր։ Ասի բա ինչքան ակուրատն լավ ավտոբուս կա բերել եք քաղաքայ աղբեր, մարդիկ էլ չեն ուզում տաքսին ստեն ավտոբուսով են ուզում գնանք, բա կներեք։ Սի կներեքի բան չկա, աղբեր, խոսում ենք։ Փարաքյար գայի պոստի մոտով անցնում ենք, բան ասում եմ, Հայկո ջան, այդ կարգին հաղորդումը շատ ենք նայում, էլ աղբեր, զատի հետ ենք նայում, 102-ը։ Սի Շարլ Ազնավուրի երկերը տուց գիտենք, աղբեր, խի փակեք այդ հաղորդումը, Հայկո մկում խի բաժանվան։ Վաստուս ձախ, ծավե ջոգի որ ծրմա, ձախարի, ձախարի աչի վրա պայի ավտոն հանգցրի, ասի միջով չասես խի բաժանվակ չեմ կշում։ Բախպեր ասեմ, բայց մարդու չասես, ասի մեր մեջ, բա լավ, ասեց։ Խես ուշադրի նայում իմ աղբեր, ասելա մեր մեջ, ոչ թե մեր մեջ, բայց ֆոկուսնի կեական չեմ են Յանիս մտնես, Յանիս դուս գա։ Ոշը մտանք մեր մանդարի շուկա, բան հենց առաջին մետ ֆորտրանցի կա սպիտակ, ասի հիմ հետ է Հայկոն, բա պրոբլեմ չկա հենդո ջան, փչացածները կցին մեկի մարշները թարմերը տվին Հայկոյին, անանասա մանդարինա խնձորա մնձորա։ Վեկալանք հետ է կանք, բան շորի վրա Հայկոն մաքրես, բա մի հատ դուք էր մի հատ ես, ուտում եմ, բատես լավնա, լավ բան ենք վեկալ է, ասի լավնա, բայց իմ բախչի խնձորին չի ասնի, բա բախչա ունես, ասի հա ունեմ, բայց ծանորինական այլ է, ասի կարանք սադավորենք էդ հողորինական ասնենք,
Բայց դու ապենես կանանք այդ հողը վրա թեթև կնստի։ Ասի ջան։ Հույլը բռնե խնդրում եմ այդ բոցի վրա, բան։ Ասի լավ ասիր ախպեր։ Վերջի անգամ սենց մեկ այդ տատուս թաղման է խնդացել։ Այդ բոցից վրա հայկոն տնան փեջի ժայլուզները ֆորցնելով խնդրում է, բա ախպեր ինչ արիր, ինչ արիր։ Խիչած մտնում մեր ասպարես։ Ասի ձեր ասպարես զուր քաղաքականություն դրա վրա վաբշե քանդվավ։ Բա ախպեր էլ չեմ դիմանում։ Խոշնորի քաշեց իմ այդ շունչ քաշեց իջացրի էլի շարժվանք։ Վերջը ելենք Հայկոյանցյան տենց խմում ենք, բան այնքան հիշողությունների համար խմենք, հիշողություններս կորցրենք։ Նստացենք Բահենդո ապեր կենտրոնում քեզ մի հատ տուն տամ, ասի չէ Հայկո ջան։ Սի կենտրոն շուխուրը շատ է։ Բա լավ։ Ասի դես էլ եմ, բա մնա, ասի չէ։ Չեմ սիրում էլ մի տեղ եկալ լավել։ Պետք միշտ համու հոտի մեջ լինի։ Հելա երկու հատ ադիբուդի վեկալ եմ մի հատ սուսո։ Սուսոյս էթելն կինոթատրոն մեր բակն ենք։